Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում շախմատի աշխարհ ծրագրի հերթական թողարկումն է։ Անցնող շաբաթը լի էր հայկական մանկապատանեկան շախմատի համար նշանակալի իրադարձություններով։ Ուստի նախ առաջարկում եմ ծանոթանալ այդ և մյուս բոլոր նորություններին։ Վրացական Բաթումի քաղաքում օրերս ավարտվել է Եվրոպայի 8-ից 18 տարեկան պատանիների և աղջիկների առաջնությունը։ Ինչպես տեղեկացրել ենք, այս կարևոր ստուգատեսին մասնակցում էր նաև Հայաստանի շախմատային ֆեդերացիայի պատվիրակությունը, որը մրցաշարից վերադարձել է 1 ոսկե և 2 արծաթե մեդալներով։ Մինչև 10 տարեկան տղաների խմբում փայլուն արդյունքի է հասել Գյումրեցի Մամիկոն Ղարիբյանը, որը 9 հնարավորից վաստակել է 7.5 միավոր և հրճակվել Եվրոպայի չեմպիոն։ Նույնքան միավոր է վաստակել նաև մինչև 14 տարեկան տղաների մրցաշարում հանդես եկող Արամ Հակոբյանը, արժանանալով արծաթե մեդալի։ Արծաթե մեդալի է արժանացել նաև մինչև 10 տարեկան աղջիկների խմբում հանդես եկող Մարիամ Մկրտչյանը, վաստակելով 7 միավոր։ Մեր մի շարք ներկայացուցիչներ տեղ են զբաղեցրել ուժեղագույնների տասնյակում, շատերն էլ զգալիորեն բարելավել են իրենց անհատական վարկանիշները։ Սանկտ Պետերբուրգում ավարտվել է Չիգորինի հուշամրցաշար անվանումը կրող ավանդական փառատոնը։ Ինչպես տեղեկացրել ենք, մրցաշարին մասնակցում էին նաև մեծ թվով հայ շախմատիստներ։ Վերջնարդյունքում առավել հաջող էին Հայաստանը ներկայացնող գրոսմայստերներ Զավեն Անդրեասյանի, Հովիկ Հայրապետյանի, միջազգային վարպետ Վահե Բաղդասարյանի և ռուսաստանաբնակ հայազգի գրոսմայստեր Արտուր Գաբրելյանի ելույթները։ Նրանք բոլորն էլ վաստակել են 6.5-ական միավոր և զբաղեցրել մրցանակային տեղեր։ Գերմանիայի Բադվիզե քաղաքում ընթացող ավանդական Open մրցաշարում հանդես են գալիս նաև Երևանցի գրոսմայստերներ Հրանտ Մելքումյանն ու Ռոբերտ Հովանիսյանը։ Խաղացված 7 տուրերից հետո նրանք երկուսն էլ գտնվում են առաջատարների խմբում և պայքարում ամենաբարձր տեղերի համար։ Հունաստանի Կատերինի քաղաքում ընթացող աշխարհի վետերանների առաջնության 50-ից 65 տարեկան շախմատիստների խմբում հանդես է գալիս նաև Հայաստանը ներկայացնող իսպանաբնակ գրոսմայստեր Կարեն Մովսիսյանը։ Խաղացված 7 տուրերից հետո մեր ներկայացուցիչն ունի 4.5 միավոր, առջևում մնացել է 4 տուր։ Մոսկվայի կենտրոնում գտնվող Նովոտել շքեղ հյուրանոցում ընդամենը 2 օրից կմեկնարկի Տաշիր անվանումը կրող գերհզոր մրցաշարը, որը նվիրված կլինի աշխարհի 9-րդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանի հիշատակին։ 8 մասնակիցների մեջ կլինի նաև մեր Լևոն Արոնյանը, իսկ նրա մրցակիցները կլինեն Ալեքսանդր Գրիշչուկը, Վլադիմիր Կրամնիկը, Բորիս Գելֆանդը, Պետեր Լեկոն, Դին Լիրենը, Ալեքսանդր Մորոզևիչը և Էրնեստո Ինարկիևը։ Հայաստանի շախմատային ֆեդերացիային վերաբերող բոլոր կարևոր տեղեկություններին կարող եք ցանոթանալ նաև մեր ֆեդերացիայի պաշտոնական կայքի միջոցով։ Հիշեցնեմ, հասցեն chessfed.am։ Ինչպես նշեցինք հաղորդման սկզբում, Հայաստանի շախմատային ֆեդերացիայի պատվիրակությունը Եվրոպայի պատանեկան առաջնությունից վերադարձել է 3 մեդալներով։ Այսօր իմ զրուցակիցն է մինչև 14 տարեկանների Եվրոպայի փոխ-չեմպիոն Արամ Հակոբյանը։ Ողջույն, Արամ։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտար ինձ հետ զրուցելու, շնորհավորում եմ Բայլուն հաղթանակի արդիվ։ Նախ կընտրում եմ մի փոքր պատմիր մրցաշարի մասին։ Մրցաշարը կայանում էր Վրաստանի Բաթումի քաղաքում։ Մրցաշարը այդքան էլ ինձ համար լավ չսկսվեց, առաջին օրում պարտություն կրեցի, բայց ուժը ես վեր գտա և այնուհետև կարողացա լավ հանդես գալ։ Արամ, այ առաջին տուրի պարտությունը, մրցակիցներ ուժեղ թերագնահատեցիր, թե պարզապես դու լավ չխաղացիր, ինչներ պատճառը, որովհետև շատերի կարծիքով եւ կարծում եմ հենց քո կարծիքով եւս անսպասելի էր այդ պարտությունը եւ այդպես չպետք է լիներ։ Մրցակիցս նույնպես ուժեղ էր, վերջում նա սպառեցրեց 3-րդ հորիզոնականը։ Իհարկե, բայց պետք է հաղթեի, բայց միգուցե այդքան խաղ չստացվեց այդ օրը։ Գիտեմ, որ վերջին տուրում հաղթելու դեպքում կարող էր հրճակվել նաև չեմպիոն։ Ոչ ոքիով պաստորեն ապահովում էր 2-րդ հորիզոնականը։ Եղավ պայքար, որից հետո խաղն ավարտվեց ոչ ոքի, թե ցանկացար այսպես ռիսկի գնալ։ Իհարկե, պայքարը շատ լարված էր, երկուսս էլ խաղում էին չեմպիոնության համար, բայց երբ որ դիրքը ստացվեց հավասար, երկուսս էլ համաձայնվեցինք ոչ ոքի, որովհետև իրեն ձեռքեր տալիս, ինձ նույնպես վերջում։ Պաստորեն արդեն ամեն ինչ վճռված էր, խաղն էր այդպես թելադրում, որ պետք է խաղ արդյունք ունենար պարտեն։ Հաջող հանդես եկան նաև խաղանկերներդ տարբեր տարիքային խմբերում, ինչ կասես նրանց ելույթների մասին։ Մամիկոն Ղարիբյանը միջև 10 տարեկանների մրցաշարում կարողացավ հրճակվել չեմպիոն, շատ լավ խաղ ցուցադրելով։ Ճիշտ է, վերջին օրը պարտություն կրեց, բայց դա չհաստեց իր արդյունքի վրա։ Մարիամ Մկրտչյանը մինչև 10 տարեկան աղջիկների մեջ գրավեց 3-րդ տեղը, նույնպես շատ լավ արդյունք էր, և մնացած մասնակիցներն էլ
վարտացրեցին իրենց միջազգային վարկանիշները։ Այո, գիտեմ, որ շախմատիստներից եղան շատերը, որոնք նաև լավագույն տասնյակում անգամ հնգյակում տեղ զբաղեցրեցին, այո, եթե չեմ սխալվում։ Այո։ Ընդհանուր առմամբ, իհարկե պետք է մարզիչները գնահատական տան պատվիրակության ելույթին, բայց քո կարծիքով խաղանկերներից եւ ընդհանրապես մեր պատվիրակության ելույթը կարող ենք հաջող համարել։ Այո, բայց մի պահ եղավ, որ կարող էինք նվաճել 7-ը մեդալ, բայց վերջի երկու տուրերում մի փոքր այդքան էլ լավ հանդես չեկանք եւ վերջում 3 մեդալ։ Ինչևէ, ամեն ինչ դեռ արժևում է, առաջիկայում ի՞նչ ծրագրեր ունես։ Առաջիկայում մի փոքր երևի կանգստանամ, իսկ հաջորդ տարվանից կսկսեմ նույն ոգով աշխատել եւ մասնակցել մրցաշարերի։ Արամ, այս մրցաշարում փաստորեն երբ առաջին տուրում պարտություն կրեցիր, այնուհետև տարար 7 անդ մեջ հաղթանակներ, կարողանաս որևէ պարտի առանձնացնել։ Դե բոլոր պարտաներն էլ հետաքրքիր էին, դե այնպես առանձնացնել չեմ կարող որևէ պարտի։ Այսինքն յուրաքանչյուրը յուրովի իր հետաքրքրությունն ուներ։ Այո։ Լավ, մենք կընտրենք նրանցից որը ցուցադրել։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, որ ժամանակ գտար ինձ հետ զրուցելու, քեզ մաղթում ենք միմյանի հաջողություն։ Շնորհակալություն։ Իսկ այժմ բնականաբար ձեր ուշադրությանը կներկայացնեմ Արամ Հակոբյանի խաղացած գեղեցիկ պարտիաներից մեկը։ Ուշադրություն դարձրեք էկրանին։ Ձեզ ենք ներկայացնում նախավերջին տուրում խաղացված Արամ Հակոբյան Լորենսո Լոդինչի պարտիայի վերջնամասը։ Մեր շախմատիստը խաղում է սպիտակ խաղաքարերով։ Ինչպես տեսնում ենք, սպիտակներն ունեն 1 զինվորի առավելություն, դա Է4-ի զինվորն է, բացի այդ, այժմ նրանք արձակվել են Սևերի F4-ի զինվորի վրա։ Իսկ ամենակարևորը սպիտակների խաղաքարերը գտնվում են անհամեմատ ավելի ակտիվ դիրքերում։ Սևերն այստեղ խաղացին G5, պաշտպանելով F4-ի զինվորը։ Հետևեց H4, այս քայլն ունի 2 իմաստ։ Նախ սպիտակները ցանկանում են քանդել Սևերի զինվորային շղթան եւ բացի այդ նրանք ցանկանում են նաեւ արքայով H2, H3 դաշտերով ներխուժել դեպի G4։ Մրցակիցը խաղաց H6, արքա H2, նավակ out։ Սևերը նախապատրաստվում են խաղալ նավակ A3 հարձակվելով B3-ի զինվորի վրա։ Արամը պատասխանեց նավակ B7 հարձակվելով B4-ի զինվորի վրա եւ ինչպես տեսնում ենք սպիտակներն առաջինն են հարձակվում։ Նավակ A5 հարվածի տակ առնելով C5-ի զինվորը եւ փիղ D4 պաշտպանելով այն։ Մի պահ եկեք ուշադրություն դարձնենք խաղաքարերի դիրքերին։ Սպիտակները շարունակում են հարձակվել B4-ի զինվորի վրա, փիղը պաշտպանել է C5-ի զինվորը եւ ուշադրություն դարձրեք, որ Սևերի զին գտնվում է անհուսալի դիրքում, նա ոչ մի քայլ չի կարող կատարել։ Հետևեց նավակ A2 H-ը։ Հիմա եթե Սևերը խաղային H-ը, բնականաբար կհետևեր նավակ B4։ Նրանք պատասխանեցին նավակ D2 հարձակվելով փղի վրա եւ այստեղ հետևեց շատ գեղեցիկ քայլ։ Արամը անպաշտպան թողեց փիղը եւ խաղաց G-H։ Բնականաբար Սևերը վերցրեցին փիղը, նավակ D4 եւ H7 շախ։ Հիմա Սևերի արքան ունի փախուստի 2 հնարավորություն՝ արքա H8 կամ արքա F8։ Արքա F8-ին բնականաբար կհետևեր H8 թագուհի, զինվորը կփոխարկվեր թագուհու եւ սպիտակները մատ կհայտարարեին, այդ իսկ պատճառով Սևերը կաղացին արքա H8, որին էլ հետևեց նավակ B8։ Ստեղծվեց կապ, նավակը հարձակվեց ձիու վրա, ինչպես տեսնում ենք, Սևերի նավակը ոչ մի կերպ չի կարող օգնել սեփական խաղաքարերին։ Մյուս քայլով սպիտակները շահում են E8-ի զին։ Հետևեց արքա H7, նավակը վերցնում է E8, սպիտակներն ունեն 2 զինվորի առավելություն, նավակ D3 հարձակվելով B3-ի զինվորի վրա, որին հետևեց նավակ E6, սպիտակներն էլ իրենց հերթին հարվածի տակ են առնում C6-ի զինվորը, նավակը վերցնում է B3 եւ նավակ C6 քայլից հետո Սևերով խաղացող շախմատիստն իրեն պարտվաշ ճանաչեց։ Ինչու՞, որովհետեւ նա այժմ կարող էր ազատել B զինվորի ճանապարհը խաղալով նավակ B1 կամ նավակ C3, նշանակություն չունի, միևնույն է, կատարվող քայլերից յուրաքանչյուրին, օրինակ, նավակ C3-ին հետևելու էր նավակ B6, սպիտակներն էլ իրենց հերթին հարձակվելու էին B4-ի զինվորի վրա, բնականաբար C եւ B զինվորների փոխանակումը կլիներ միմյանի սպիտակների օգտին, քանի որ նրանք ունեն 2 զինվորի առավելություն, իսկ եթե խաղային Սևերը B3, ապա կհետևեր C6, օրինակ, արքա G7, նաև C7 ստիպելով, որպեսզի նավակը վերցնի զինվորը եւ նավակ C7-ից հետո Սևերի մոտել անպաշտպան կմնար B3-ի զինվորը։ Կհետևեր նավակ B3, սպիտակները կունենային բացահայտ հաղթած դրություն։ Այդ իսկ պատճառով դեռ նավակ C6 քայլից հետո Սևերն իրենց պարտվաշ ճանաչեցին։
Aha, այսպիսի գեղեցիկ եւ տպավորիչ հաղթանակեր տարել Արամ Հակոբյանը Եվրոպայի պատանեկան առաջնությունում։ Այսքանով ավարտին մոտեցավ նաեւ մեր այսօրվա հաղորդումը, սակայն շախմատային իրադարձություններն այսքանով չեն ավարտվում։ Հիշեցնեմ, որ ընդամենը 2 օրից Մոսկվայում կմեկնարկի Տաշիր անվանումը կրող գերհզոր մրցաշարը, որտեղ կմասնակցի նաեւ հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանը, իսկ մրցաշարը նվիրված է լինելու Տիգրան Պետրոսյանի հիշատակին։ Այսօր այսքանը, ցտեսություն։